Երբ ձերքերը դողան, երբ սիրտը ցավ զգա, երբ ծնկներդ ծալվեն, հիշիր, որ աշխարում կա այնպիսի մարդ, ում սիրտը ավելի կցավի քեզ համար, քան քոնը։ Երբ սխալվես ու չափսոսաս անիմաստ վատնած ժամանակիդ համար, երբ կյանքում անեզր փորձանքների ոտքը տարնի, հիշիր, որ կա այնպիսի մարդ, ով ամեն օր աղոթում է քեզ համար, խնդրում է Աստծուն, որ փորձանքներից զերծ մնաս։ Երբ սիրտը ցավ կզգա, երբ արցունքներդ մի կերպ կոկորդումդ կպահես, որ չերևա հոգու տխրությունը, հիշիր, որ կա այնպիսի մարդ, ում սիրտը զգում է քո ցավն ու անհանգստությունը։ Երբ կյանքում հասնես բոլոր նպատակներիդ, հիշիր, որ այդ ամենին հասել ես նրա խորհուրդներով։ Եվ վերջապես, երբ ողջ աշխարհը քեզ դեմ լինի, քեզ փնովի, հիշի, որ կա այն մարդ, ով հավատում է քո ուժերին և միշտ քեզ հետ է։ Եվ երբ զգաս, որ ուժդ, հոգուդ, անդորությունը, կյանքդ, լիությունդ դատարկվել է, և կյանքը քեզ հասցրել է մի ցավոտ ապտակ, ուրեմն քո ուժը կորել է, ուրեմն դու այս աշխարհում մենակ ես։ Մայրը միակն, ով ապրում է մեր կյանքով, ով իր սրտի յուրաքանչյուր թրթիրը շնորհել է մեզ։ Ասում են, աղջիկը մոր նրբությունն ու մաքրությունն է, իսկ տղան մոր ուժը ու հենարանը։ Մոր սիրտը ուրիշ է, նա կանխազգում է երեխայի առջև դրված վտանգը, վիշտը, տխրությունը, ցավը և նույնիսկ թաքնված ցավը։ Մայր բարի դեմ անզոր է աշխարհում ամեն բան, նրա աչքից թափած ամեն արցունքը մեր սրտի ցավն է ու լացն է։ Յուրաքանչյուր մարդու Աստված շնորել է մի պահապան հրեշտակ, դրանք մեր մայրերն են, ում համար մենք ոչինչ չենք խնայի, և ում համար մենք ամեն պահաղոթում ենք խնդրում, որ երբեք չկորցնենք։ Աշխարհի բոլոր մայրերը սուրբ են։